իրավական շաբաթ։ Արդարացման դատավճիռների ազդեցությունը իրավական համակարգի վրա, վիճակագրություն և խնդիրների վերհանում։ Քնչական սխալներով պայմանավորված արդարացման դատական ակտեր մասնագետները խոսում են պատճառների մասին։ Վերջին տարիներին Հայաստանում նկատվում է արդարացման դատական ակտերի աճ։ Սրա մասին է վկայում վիճակագրությունը, սայն արձանագրում նաև փաստաբանները, թեև վերջիններս այնուհանդերձ խնդիրներ տեսնում են։ Ինչ ազդեցություն ունեն արդարացման դատական ակտերի իրավական համակարգի վրա և որոնք են բացերը։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ 136 արդարացման դատական ակտ, որոնցով 110 անձ արդարացվել է լրիվ, իսկ 47-ը մասնակի։ Ըստ դատական դեպարտամենտի վիճակագրության 136 ակտերից 119-ը կայացվել է առաջին ատյանի դատարանների, 12-ը վերաքնիչ քրեական, 5-ը վճռաբեկ դատարանի կողմից։ Այս թվի մեջ չի ներառվել նաև 12 արդարացման դատական ակտերը, որոնք հետագայում բեկանվել են վերաքնիչ քրեական դատարանի կողմից։ Արդարացման դատական ակտերի թիվը տարեստարի գնալով ավելանում է, ընդ որում ավելանում է հետևողականորեն, վստահեցնում է վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահ Դավիթ Ավետիսյանը։ Եթե մենք վերցնենք, ասենք, թե 2008 թվականի ցուցանիշը, որը գրեթե զրոյականին մոտ էր, եւ վերցնենք ամենավերջի ցուցանիշը, այսինքն 2015 թվականը, մենք կտեսնենք, որ այդ զրոյականից արդարացվածների քանակը տոկոսային առումով դարձել է 4%, ինչը շատ բավականին դուրս թիվ, ասենք, թե դա թե ինչ թվեր են ներկայացնում, համեմատության համար ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում 7% է դա, մեզ Բալթյան երկրներում ասենք թե դրան մոտ է մի քիչ էլ պակաս։ Այս թիվը վկայում է ինչի մասին, այս թիվը վկայում է այն մասին, որ մեր դատարանները գնալով դառնում են անկախ, ավելի անկախ, եւ ես չեմ զլանը նաեւ մի բառ օգտագործելիս, որ մեր դատավորների մոտ ավելանում են նաև քաղաքացիական խիզախությունը։ Իսկ քաղաքացիական խիզախության արկայությունը պայմանավորված է նաև երիտասարդ սերնդի դատավորների մոտքով այս համակարգ։ Պարոն Ավետիսյանի խոսքերով նրանց թիվը կազմում է 40%։ Արդարացման դատական ակտերի աճը նաև պատճառաբանում է վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումներով։ Վճռաբեկ դատարանի մի շարք որոշումներ հիմնարար նշանակություն ունեցան այս գործընթացներում, մասնավորապես խոսքս վերաբերում է խարդախության վերաբերյալ նախադեպին, խուլիգանության վերաբերյալ նախադեպին, սրանց նպատակը ո՞ն էր այս նախադեպերի։ Մեր ուսումնասիրությունները ցույց էին տալիս, որ այս օրենքները, այս անցակազմերը լայն են մեկնաբանվում ու կիրառում, արդյունքում ինչ, ավելի շատ մարդիկ են այս անցակազմերի համար, ես մի երկուսը թվարկեցի, դրանք շատ են իհարկե, այս անցակազմերի համար պատասխանատվության ենթարկվում։ Օրինակ ասենք, թե երբ որ մենք խարդախության կամ խուլիգանության վերաբերյալ նախադեպը ձևավորեցինք, մի տարվա մեջ 40%-ով նվազեցին այդ անցակազմերով դատապարտվածների թիվը։ Ինչ ազդեցություն ունեն արդարացման դատական ակտերը իրավական համակարգի զարգացման վրա, հարցին պարոն Ավետիսյանը պատկերավոր է պատասխանում։ Արդարացումները դրանք թթվածնի դեր են կատարում ամբողջ իրավական համակարգում, որտեղ հնարավոր չի պատկերացնել դատարան, որտեղ արդարացման դատավճիռ չկա։ Այո, ակնհայտորեն նկատվում է արդարացման դատավճիռների աճ, ասում է փաստաբան Հայկ Ալումյանը, միաժամանակ հավելում՝ իրավիճակը հերո է գոյացնող լինելուց, նա հիշեցնում է. Հայաստանում կան դատավորներ, մինչև այսօր կան դատավորներ, որոնք տասնյակ տարիներ աշխատելով դատավոր, քրեական գործեր քննելով դեռ կյանքում ոչ ոքու չեն արդարացրել։ Ըստ փաստաբանի սա կարող է վկայել երկու հանգամանքի մասին։ Տվյալ դատավորը երբեք չի քննել այնպիսի գործ, որով օրինակ նախաքննությունը իրականացված լիներ թերի, որով մեղադրյալի մեղավորությունը կասկած առաջացներ, այսինքն ինքը միշտ քննել է այնպիսի գործեր, որտեղ նախաքննությունը ուղղակի փայլուն է իրականացել, ինչը դուք հասկանում եք, որ անհնարին է պարզապես։ Եվ երկրորդ տարբերակը, ուրեմն այս դատավորի համար նշանակություն չունի, ինչքանով է մեղադրանքը հիմնավորված, ինքը բոլոր դեպքերում անկախ մեղադրանքի հիմնավորվածության աստիճանից տարիներ, տասնամյակներ շարունակ անձանց դատապարտել։ Փաստաբան Արմեն Ֆերոյանը արդարացման դատական ակտերի տեսանելի աճը նույնպես պայմանավորում է դատական համակարգում տեղի ունեցած սերնդափոխությամբ։ Խոսքս մասնավորապես վերաբերում է ավելի երիտասարդ կադրերով դատական համակարգի համալրմանը։ Բացի այդ, ինչպես բոլորս նկատեցինք, վերջի շրջանում
վերակնիշ քրեական դատարանում լուրջ փոփոխություններ կատարվեց, այդ թվում նաև վերակնիշ դատարանի նախագահ նշանակվեց Վազգեն Ռոշտունին, ում հետ համենայն դեպս փաստաբանների, կարող եմ ասել, ճնշող մեծամասնությունը մեծ հույսեր են կապում, և մենք կարծում ենք, որ արդարացման դատական ակտերի դեռևս ավելի մեծ աճերի մենք կարծում եմ ականատես կլինենք։ Այդուհանդերձ նա համոզված է, որ անելիքները շատ են, խնդիրները նույնպես։ Չենք կարող արձանագրել, որ այս եղածը բավարար է։ Եղածը բավարար չէ, քանի որ մենք դեռևս շարունակ գործ ունենք այն կարծրացած մտածողության հետ, որ եթե անձի մեղադրանք է առաջադրվել, ուրեմն նա մեղավոր է։ Տվյալ միջդեռ պետք է սկզբունքորեն գործի հակառակ մոտեցումը, այսինքն գործի անմեղության կանխավարկածը։ 2015 թվականի առաջի կիսամյակում քրեական գործերով 42 արդարացման դատական ակտ է կայացվել։ Քնչական կոմիտեն ուսումնասիրել և ամփոփել է այն դատական ակտերը, որոնց հիմքում ընկած են եղել քնչական սխալները։ Փաստաբանները ողջունելի են համարում քնչական կոմիտեի այս գործելաոճը և խոսում քնչական սխալների, պատճառների և հետևանքների մասին։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Քնչական սխալների հետևանքով առաջացած վտանգավոր հետևանքների մասին փաստաբանները բարձրաձայնում են տարիներ շարունակ։ Փաստաբան Լիպարի Սիմոնյանն օրինակներ է նշում, թե ինչպես կարող է քննիչ ոչ պատշաճ սուբյեկտի խուզարկել մեղադրական եզրակացությունում վկայակոչել կոնկրետ անձի ցուցմունք, որը սակայն նման ցուցմունք չի տվել, չբացատրել մեղադրելի վկայի իրավունքներն ու պարտականությունները հարցաքննության ժամանակ։ Ես մի քրեական գործ ունեի մոտ 2 տարի առաջ, որով էլի արդարացման դատավճիռ կայացվեց, և կայացման, արդարացման դատավճիռ կայացման նաև հիմքերից մեկը նա էր, այդ քնչական սխալներն էին, օրինակ վկաների իրավունքներն է սխալ բացատրվում, սահմանադրությամբ նա և քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված է, որ վկան իրավունք ունի իր վերաբերյալ ցուցմունք չտալու, իր կամ իր մերձավոր ազգականի վերաբերյալ ցուցմունք չտալու, սակայն քնիչները նրանց այլ կերպ էին բացատրում, նշելով, որ դուք իրավունք ունեք ձեզ կամ ձեր մերձավորներին մերկացնող ցուցմունքներ չտալ։ Եթե մարդուն բացատրես, որ իրավունք ունես քո վերաբերյալ ցուցմունք չտալ, անձը կարող է եւ հրաժարվել ցուցմունք տալուց։ Քնչական սխալները երբեմն պայմանավորված են լինում այն կաշկանդվածությամբ, թե եթե քննիչը ձեռք բերի նաեւ արդարացնող ապացույցներ, ապա վերադասը կարող է կասկածի տակ դնել իր անաչառությունը։ Օրենքով է պարտավոր նաեւ արդարացնող ապացույցները հավաքել։ Եթե նա չհավաքի, եթե տեսնում ա, որ արդարացնող ապացույցների սենց ասած ճանապարհը կա, որ կարող է ձեռք բերվել դրանք, նրա չհավաքելը կարող է պատժելի արարք հանդիսանալ։ Իսկ պրակտիկան ցույց է տալիս, որ միայն մեղադրական թեկումով են աշխատում։ Փաստաբան Թամարա Բաղդասարյանը նույնպես առնչվել է քնչական սխալների, սակայն նա կարևորում է նաև դատախազության դերն այս ոլորտում։ Նախաքննություն իրականացնող որպես այդպիսին քնչական մարմինը ունի վերահսկող մարմին, այսինքն դատախազությունը։ Լինում են շատ դեպքեր, երբ որ հենց դատախազության խնդիրն ունի։ Ես ունեմ կոնկրետ այնպես գործ, որտեղ քնչական մարմինը կարճել է գործը հանցակազմով, դատախազությունը վերացրել է կարճման որոշումը ու արգելա դատարանը քրեական գործով, որտեղ ակնհայտ է, որ չկա հանցակազմ։ Այսինքն այնպես չի, որ միշտ այդտեղ քննիչը համարձակա գտնվել, կարճել է դատախազային ու ամենայնի վերացրել է։ Մնացած շատ ու շատ դեպքերում մեր քնչական մարմինը մեծ կախվածության մեջ է դատախազությունից, ու առանց նրանց հետ քննարկելու, նրանց համաձայնությունը ստանալու որևէ գործողություն կամ որևէ որոշում չի կայացնում, ինչքան էլ որ դա ցավալի է մեզ համար։ Լիպարի Սիմոնյանի խոսքով հենց դատախազության ներդրված նաև նախաքննական մարմնի սխալները նկատելու պարտականությունը, և կարող է մեղադրանքը չհաստատել կամ վատագույն դեպքում դատարանում հրաժարվել մեղադրանքից։ Սակայն մեր այն հարցին, թե արդյոք պրակտիկայում հանդիպել է, երբ մեղադրողը հրաժարվել է մեղադրանքից, պատասխանում է. Ունեցել եմ նման իրավիճակ երևի մոտավորապես մի 10 տարի առաջ, երբ հրաժարվել են մեղադրանքից։ Վերջին տարիներին արդարացման դատական ակտերն ավելացել են։ Փաստաբան Թամարա Բաղդասարյանը նշում է, որ միանշանակ կարելի է պնդել, որ մեղադրող կողմն ավելի վատ չի աշխատում, քան նախկինում։ Պարզապես դատական իշխանությունը ցույց է տալիս իր անկախությունը և մատնանշում նախաքննական մարմնի և դատախազության սխալները։ Ինչ վերաբերում է քնչական կոմիտեի կողմից իրականացվող մոնիտորինգներին, փաստաբանը նշեց, թե արդեն գնահատելի է բնականաբար, դա այսինքն մոնիտորինգ արվում ինչ որտեղ նաև հսկվում է
հասարակական կոմիտեի ղեկավարության կողմից վարույթները միգուցե ստուգվում է վարույթները, որպեսզի հնարավոր լինի հետագայում նմանատիպ սխալներ թույլ չտալ։ Դա ավելի շատ պայմանավորված է երևի թե դատարաններում ավելի շատ արդարացման դատական ակտերով, եթե չլինեին արդարացման դատական ակտեր, այսինքն ողջ ունենք դատական համակարգը, որը գոնե ինչ-որտեղ ցույց է տալիս քնչական մարմնին, որ այս գործով ենթադրենք խնդիրները առկա ու դուք չեք տեսել։ Նշենք նաև, որ համաձայն քնչական կոմիտեի ուսումնասիրության 2015 թվականի առաջին կիսամյակում քրեական գործերով 42 արդարացման դատական ակտ է եղել։ Դրանցից 36-ը ընդունվել են քնչական կոմիտեի, 2-ը հատուկ քնչական ծառայության, 3-ը ֆինանսների նախարարության, 1-ը ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունների վարույթում քննված գործերով։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։